Սիրելի հայ ժնագիցներ, սիրելի հավատագիցներ, բարև բոլորիդ, ուրեմն իսկանորը ուղիղ եթերներով երույթ չեմ ունենա, որովհետև շատ սահմանափակ է, ժամանակս կպատրաստվեմ միջոցառմանը, դրամարել կարճ-կարճ տեսանյութեր կտեղադրեմ խոհարարության հետ կապված, եսօր կուզենայի լոբով ճաշ ներկայացնել, բայց քանոր չհասցրեցի, եսօր մի ամառողջարար սննդարար աղցան կներկայացնեմ ցեզի, կաբաչկայով աղցան։ Ես դդմիգը կաբաչկան արդեն ցեզել եմ, ինչի համար է շատ օգտակար։ Հիմի կուզենայի որ մի ամառողջարար սննդարար աղցան ցեզի ներկայացնել, որը անպայման ներառեք ձեր ցանկի մեջ։ Քանոր ես ընտասկը շատ գիր հոգնած եմ, նաև գիր ծանրաբեռնված ու նույնիսկ շատ չեմ էլ կնախոսամ, որովհետև մի տերս ինձ մտցրել է հանգստի մեջ, ես պետք է շատ աղոտեմ ու աստծու խոսք կարդամ, այդ պատճառով ես պարզապես կարճ-կարճ տեսանյութեր, կերագրատեսակներ մենակ ներկայացնեմ, որը ժամանակ շատ կարճ, 8-ից 10 րոպե ժամանակահատվածում, իսկ հետո երբ որ արդեն տերս հանգստից դուրս բերեց, ես հանգստացա, որովհետև շատ լուրջ թեմաների կպատրաստվեմ, մենք նորից կմտնենք ուղիղ եթերներ, լավ ժողովրդ, բոլորիդ շատ կսիրեմ, պարզապես ունիմ շատ-շատ հանգստի կարիք ես ընթացք։ Ինչևէ, ովքեր միջոցառմանն է պետք մասնակցեն, ամս 27-ին կան մարդիկ, որոնք կուզեն մասնակցեն, մինչև 27-ը ես աստծո խոսքը պետք չխոսամ, որովհետև կպատրաստվեմ այդ միջոցառմանը, ովքեր որ կուզեն մասնակցեն միջոցառմանը, որտեղ տեղի կունենա նաև բժշկության ծառայություն, մեծ անակնկալներով լիքը օրը տերս, չգիտեմ ինչի, մեծ անակնկալներ է պատրաստել դուրվա համար, լավ կյանոր բոլորդ մասնակցեք, ու մե հոգու արժեքը 4000 դրամ է, միջոցառումը տեղի կունենա Գյումրիում, թե լավ, ինչևէ հիմի արագ ցեզի ներկայացնեմ, թե ինչ է մեզի անհրաժեշտ, որպեսզի պատրաստենք աղցանը, լավ սիրելիներ։ Ուրեմն աղցան պատրաստելու համար մեզի հարկավոր է մի ադամ կաբաշկա կամ թթմիկ, մի ադամ գազար, մի ադամ վարունգ, լավ կեղնոր վարունգը չկեղևազրկեք, որովհետև ջամեջը կա կեղևի շատ մեծ վիտամինային պարունակություն, կաբաշկան ևս չեմ կեղևազրկել, ընդհանրապես բանջարեղենները ջանք վիտամիններով հարուստ են, երբ որ կեղևով կեն, իսկ գազարը կեղևազրկել եմ, որովհետև ինքը դառնա համ է կեղևը, վերցրել եմ ռեհան, սամիդ, սխտոր, սող ու պոմիդոր, ուրեմն կաբաշկան հիմի կանցկացնենք քերիչի այս լեն տարբերակով, միանգամից տեղափոխենք տարայի մեջ, քերիչով կանցկացնենք նաև վարունգը ու գազարը, էլի նույն տարբերակով, բոլորն է կնախնեն տարբերակով անցկացնենք, ժողովրդ, միջայլոց կեղևը ոչ կենեք, ինքը նաև շատ հարուստ տեսք ունենա, երբ ատ սիրուն կանաչ, ուն տանրապես աղցանը եպո շատ ունեղ տեղնի, ինքը ավելի շկեղ տեսք ունենա, ինչքան քույներ շատ կոգտագործեք, բանջարեղենային տեսակներ, սիկ մեր տեսեք ինչքան սիրուն է ինքը, սկեղեն ավելացնենք, քերիչով անցկացնենք նաև գազարը, շատ արագ պատրաստվող աղցան է, ժողովուրդ ջան, ու շատ վիտամիններով հարուստ,
Սեք հազարը։ Տեսեք Ժորժ ջան։ Ուրեմն վրենեք, ավելացնենք, ունեցանք սպես զանգված, վրենեք ավելացնենք ռեհանն ու սամիտը, որոնք արդեն կտրադեցի, ահա, ու կմարացնենք, կլսնենք նորից ես զանգվածի վրա։ Կավելացնենք նաև սող ու սեղտոր, բաղադրիչները ես էլի տեսանյութի տակ կգրեմ Ժողովուրդ ջան, բեսօր բոլոր բաղադրիչները ես ձեզի պարզ կներկայացնեմ տեսանյութի տակ, ահա, ստեղ է սողն ու սեղտորը կկտրտենք, սող կնա կամ կանաչ սող, վերցնեք կամ սպիտակ գլուխ սող, կամ կարմիր սող, ինչ սողոր կացեր ձեր ձեռքի տակ, պարզապես մենք կաշխատենք ինչքան հնարավոր է ավելի հարստացնենք մեր աղցանը շատ բանջարեղեններով։ Սողն ու սխտորը կրնանք միանգամից ժար հետ կդրտենք Ժողովուրդ ջան։ Ուղղակի մեր փոքրը մարացնենք, հետո ընտանուր երկուսի ժարետ կմարացնենք։ Սողը կաբաչկա հետ ընդհանրապես շատ լավ կհամատեղվի ու շատ համով կեղմի, բեսօր կրնակ սոխել, առատ օգտագործեք։ Լավ կմարացնենք հմի։ Նույնիսկ կրնակ սպես ենեք Ժողովուրդ ջան։ Սխմեք ջան, լղջեք, ես իմ, նայք, էլի ձեզ ինչ-որ հարմար է, կրնակ բլենդերով անցկացնեք, լսնեք, ինչ-որ ձեզի հարմար, ես կսիրեմ, որ աղցանի մեջը ամեն ինչը կերևա, թե արդեն լավ սիգմարեցինք, սոխն ու սխտորը, ես էլ կավելացնենք, վրեն, ես հանգվածի Ժորժին, մնաց պոմիդորը, պոմիդորը ավերծրեք ու լիմոն, լիմոն ընդհանրապես քամեք մեջը, ես ես եմ, լիմոնի հյուտը ենքան հաջելի կդարձնե, ու թթվայն, եթե կուզեք շատ թթվայն եղնի, շատ լիմոն ավելացրեք, եթե քիչ թթվայնությամբ քիչ ավելացրեք, ուրեմն, նաև մնաց պոմիդորը, պոմիդորի տարբերակով կենենք, կպացենք, որպիսի ես միջի կդերը մեջը չմնան, մենք իժան կհանենք կդալի օգնությամբ, որպեսզի մեր աղցանը լղոզած չեղնի, հատիկ հատիկ եղնի Ժողովուրդ ջան։ Մի տեսեք կդալով սպես կհանենք, թողնենք իրա չոր մասը, մեջ տեղի մասն է կրնակ ու դեք, ուղղակի կդերից կազատվենք, ինքան հատիկ հատիկ սիրունք եղնի մեր աղցան, ես իրա պատերը կոգտակործենք, պտղամիսը կհանենք, պատերը կոգտակործենք, վերջ, ուսպես արդեն իրան մենք կդրտենք, հետո կրնակ նույնիսկ սպես ենեք, աղցանը մեջը լծոնեք, շատ սիրում կեղմի, բայց ես այդ տարբերագով չեմ են է, ուղակի այդ տարբերագը ձեզի կարաճարգ եմ Ժողովրդյան, ու մի ինչպես մի անգամից կդրտենք իրան, ու պատղամսի միջից կդրեք, որ հեշտ է ունելի կդրտելը, մեջ պամիդորներ կդրադեցինք, տեսեք ինք ունիսպես տեսք, մի կմնար ավելացնենք մյուս բաղադրիչի վրա, բաղադրիչների, ու արդեն կդալով մենք ուժան կխառնենք, ստեղ կավելացնենք ձետ, մոտավորապես 4 ճաշի կդալ Ժողովուրդ ջան, ես աշկաչապով ավելացրեցի, ախ,
քիչ կավելացնեք որ քանչերն էլի կես թեյի կդալի, կես թեյի կդալը բավական է։ Կարմիր փիպար կամ կարմիր պղպեղ։ Ու սև պղպեղ։ Ու կխառնենք իրան։ Շատ հարուստ տեսքով յուրահատուկ ժողովուրդ ջան, մենք կստանանք աղցան։ Շատ առողջարար, սննդարար, վիտամիններով հարուստ, ինչպես նաև իրան կպատերազմենք տարբեր, տարբեր հիվանդությունների դեմ։ Չի խանգարոր ամեն մեկս օրական սպես մի ադամ ընդիր աղցան պատրաստենք ու նպաստենք մեր ընտանիքի անդամների առողջությանը, ինչպես նաև ապահովենք իրանց բարձր տրամադրություն, ժողովուրդ ջան։ Սկանին ինչ որ կուզենայի այսօր ձեզ հետ կիսվե, եթե ես տեսանյութը ձեզի օգուտ բերեց, դրեք լայք, ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսի սպես շատ լավ տեսանյութեր, առողջարար տեսանյութեր պատրաստենք, սննդարար կերագրատեսակներ ներողություն պատրաստենք միասին։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, սկանը։